Աշակերտներն ազգային գրադարանի գրատպության թանգարանում են, մասնակցում են հերթական կրթական ծրագրին։ Շրջում են թանգարանի սրահներով, ծանոթանում հայ գրերի ստեղծման պատմությանը, դեռ չգիտեն, որ նաև առաջադրանք են ունենալու։ Թանգարանի 6 սրահներով մենք փորձել ենք ներկայացնել գրի ակունքներից մինչև մեր օրեր ընկած ժամանակահատվածը։ Թանգարանում անցկացվում են տարբեր տարիքային խմբերի համար կրթական ծրագրեր։ Գունավոր մատիտներ, թղթեր, մկրատ, անգամ կնիկ։ Գիրքն իմ ձեռքերով կրթական ծրագրի ընթացքում դպրոցականները գրքեր են կազմում, գունազարդում։ Հեքիաթը մեծանուն բանաստեղծ Հովհաննես Թումանյանինն է, դիզայնը աշակերտներինը։ Անխելք մարդը լսել, գործի են անցել։ Առաջին էջը կպցրեցի երկրորդ էջին, հետո երկրորդը երրորդին, երրորդը չորրորդին, չորրորդը հինգերորդին, հինգերորդը վեցերորդին։ Ես համարը պրծա։ Եվ ինչ ես սկսում բա։ Սասից։ Ինչի համար։ Որպեսի էջերը կպնեն իրար, որ կարել են թերթենք։ Թանգարանի կրթական ծրագրերն աշակերտներին ընդհանուր տեղեկություններ են տալիս հայերեն առաջին գրքերի, հայ տպագրիչների եւ նրանց թողած հարուստ տպագիր ժառանգության մասին, նշում է մասնագետը։ Նպատակը կրթել, դաստիարակել, ճանաչողական նշանակություն ունի, շատ կարևոր է հենց տառա ճանաչ դարձան կամ հենց թեկուզ դրանից առաջ, չէ որ մենք թեկուզ մեր մեծերը, չէ, մեզ համար հեքիաթներ են կարդացել, միջև մենք ասենք տառերը ճանաչել ենք, սկսել ենք կարդալ։ Մեր նպատակը հենց դա է, գիրքը հանրահռչակել, սիրել տալ գիրքը։ Ծրագրի ընթացքում դպրոցականները ծանոթանում են նաև էլեկտրոնային գրքերին, VR ակնոցի միջոցով ճամփորդում աշխարհի գրատպության կենտրոններում։ Սա օրփաթագիրքն է, հայերեն առաջին տպագրված գիրքը։ 1512 թվականի Մեղապարտե լույս են ծայել հայերեն առաջին տպագիր գիրքը, օրփաթագիրքը, որը միջնադարյան աղոթագիր բժշկարան է, գրքում զետեղված է նաև Գրիգոր Նարեկացու Մատյան ողբերգության պոեմի 41-րդ գլուխը։ Ազգային գրադարանի գրատպության թանգարանում գործում են ինտերակտիվ 8 կրթական ծրագրեր։ Մասնագետները վստահ են, առաջարկված խաղային մեթոդները երեխաներին ավելի կմոտեցնեն գրքին ու ընթերցանությանը։ Արամ Մարանդյան, Ռաֆիկ Սողոմոնյան, լուրեր։